Օրակարգում բնականաբար լինելու է սահմանազատման եւ սահմանագծման կամ սահմանանշմանը վերաբերող հարցեր, այսինքն առաջին հանդիպմանը որպես շարունակություն, որպեսզի աշխատանքային խմբերը շարունակեն քննարկել, թե ինչպես ենք մենք առաջ գնալու այս գործընթացում, ինչ վերաբերում է օրվան եւ ժամին աշխատանքային խմբի կողմից, այսինքն փոխվարչապետ Գրիգորյանի կողմից, երբ որ հստակ որ լինի հայտարարություն անպայման կննի դրա մասին։ Պարոն Գրիգորյան, հանձնաժողովի կազմը կրկնակի անգամ պակաս է ադրբեջանական հանձնաժողովի կազմից եւ այստեղ մասնագետների պակաս կա ստեյության փոխնախարարներ են, քաղաքական պաշտոն զբաղեցնող մարդիկ են, այսինքն Նիկոլ Փաշինյանի նշանակած անձինք են այս հանձնաժողովի կազմում, այդպես տարածուած մինայ, ի՞նչ ներարտասովերի ասացի մեջ։ Չկան սահմանադրագետներ, չկան պատմաբաններ, չկան քարտեզագետներ, մարդիկ, ովքեր տիրապետում են պատմությանը, մարդիկ, ովքեր իրենց կյանքի անցած ուղիով ապացուցել են, որ իրենց մասնագիտությունը եւ հայրենիքին նվիրված է, եւ մարդիկ, ովքեր ի վերջո ոչ թե պատրաստ են միանգամից համաձայնելու այդ բանավիճեն եւ առարկայական փաստարկների վրա հենված բանակցություններ կվարեն թշնամի պետության հետ։ Ինչու է խուսափել մասնագիտական խումբ ձևավորել եւ ինչու է կրկնակի անգամ պակաս մեր կազմը։ Թվականակը սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի, այսինքն աշխատանքային խմբի տեսանկյունից որևէ մեծ նշանակություն չունի, որովհետեւ բոլոր հարցերը միջգերատեսչական քննարկումներ են անցնում եւ բանակցություններ գնալուց առաջ աշխատանքային խումբը միշտ էլ պատրաստություն է անցնում, այսինքն աշխատանքային խումբը, երբ որ օրինակ նախարարի տեղակալը, դա չի նշանակում, որ նախարարի նախարարության այլ աշխատակիցներ չեն մասնակցում գործընթացի նախապատրաստմանը, թվականակի հետ կապված ես որևէ խնդիր չեմ տեսնում, եւ ինչ վերաբերում է մասնագետներին, ապա մինչեւ այսօր էլ, այս 2019 թվականի նոյեմբերից սկսած մինչեւ այսօր էլ մենք բազմաթիվ անգամ մասնագետների հետ տարբեր ֆորմատներում քննարկումներ ենք ունենում։ Ինչ մասնագետներ, օրինակ ինչու հարաբերական չէ ձեր մասնագիտական խմբի հետ քննարկումների մասը, եւ կներեք, դուք անգամ չեք առաջարկել, որ քաղաքական ուժերից նաեւ ընդդիմադիրներից ներգրավեն մասնագետներ, ուժը նաեւ պատասխանատվություն կիսելու համար ստացվում է երկրում այսպես փոքրիկ կղզյակ ձևավորած իշխանությունը, որը իր համար օազիս է սարքել, ինքը զբաղված է պետության հարցերով, ինքը իրենով, ինքը նշանակած մարդ։ Կնի քաղաքական հայտարարություններ չանեք, հարց ձևակերպեք։ Դուք նաև հանրապետության քաղաքացի եք, հարց ձևակերպեք, հարց ձևակերպեք։ Կներեք, կարող եք հարց ձևակերպել։ Լսեք, խնդրում եմ։ Իդեպ դուք պիտի նաև լսելու կարողություն ունենաք։ Ես ձևակերպում եմ միտքը շատ հստակ, պարոն Գրիգորյան։ Ես ասում եմ, ինչու՞ չի առաջարկվել ընդդիմադիրների մասնագետներ ներգրավել։ Հարցը դա է։ Թույլ տվեք պատասխանել ձեր հարցին։ Ինչու՞ պատմաբանների, դուք ասում եք, մենք մասնագիտական շրջանակներ քննարկել ենք, բայց դրա մասին տեղեկություններ չկան։ Ո՞ն հետ, ինչ են քննարկել եւ ինչու են դրանք հակառվել, եթե իրապես քննարկվել են։ Իշխանության մասով ընդդիմադիրները ընդհանրապես ներկայացված չեն գործադրում եւ դա տրամաբանական է, ընդհանրապես սահմանը չէ։ Թույլ կտաք պատասխանել հարցին։ Ընդդիմադիրները բնականաբար տրամաբանորեն գործադիրում ներկայացված չեն, հենց որ գործադիրում ներկայացված լինեն, նրանք այլևս ընդդիմություն չեն լինի։ Ինչ վերաբերում է կղզյակ կամ նման ձևակերպումներին, գործադիրը այս պահին մեր թիմը, քաղաքացիական պայմանագիրը 66%-ով ներկայացված է ազգային ժողովում եւ նաեւ մանդատ ունի քաղաքացիներից, որը համապատասխանում է դրան։